Հայտնագործությունների պատմությունը սկսվում է ճամփորդության պատմությունից։ Ժակ Իվ Կուստո։ Ինչու են մարդիկ սկսել ճանապարհորդել։ Որտեղից է սկիզբ առնում ճանապարհորդության պատմությունը։ Իրականում առաջին ճանապարհորդները առաջին հետախույզներն էին, բնագետներն ու գյուտարարները, ովքեր աշխարհը տեսնելու, ճանաչելու և հասկանալու նպատակով ջնջեցին տարածության սահմանները։ Այս իրողությունը դարերան ստացավ տուրիզմ, զբոսաշրջություն և տուրիստ անունները։ Ժամանակակից աշխարհում տուրիզմը տնտեսական գործունեության ամենամեծ և դինամիկ զարգացող ոլորտներից մեկն է։ Վերջին հարյուրամյակում տուրիզմի արդյունաբերությունը համաշխարհային տնտեսության մեջ գրավել է իր կայուն, հաստատուն տեղը։ Միջազգային զբոսաշրջությունից ստացվող համախառն եկամուտն այսօր գերազանցում է համաշխարհային արտահանման ավելի քան 7%-ը։ Այսպիսով, ճանապարհորդելու սոսկ մարդկային գործելակերպը ժամանակի ընթացքում վերածվեց տնտեսության շահութաբեր ոլորտի։ Զբոսաշրջությունը Հայաստանում։ Վիճակագրական տվյալների համաձայն 2012 թվականի միայն հունվարից սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում Հայաստանը ժամանել 603,074 զբոսաշրջիկ։ Զբոսաշրջության զարգացմանը զուգահեռ մեծանում են այդ ոլորտում գործող բիզնես ձեռնարկությունների ու մասնագետների պահանջները։ Գիտ զբոսավարը զբոսաշրջության կարևորագույն գրավականն է։ Գիտ բառացիորեն նշանակում է ճանապարհի ուղեկցող և ծագել է ֆրանսերեն գուիդ բառից։ Առաջին գիդերը, որպես այդպիսին, կապույտ բեյջ կրող 7 ենտուզիաստներն էին, ովքեր 1950-ականներին ձևավորեցին Լոնդոնի զբոսավարների միությունը և կազմակերպեցին էքսկուրսիաների առաջին լուսաբանումները։ Այսօր արդեն տուրիզմի զարգացման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների և այս ոլորտին առնչվող օրենսդրական դաշտի կատարելագործման հետ մեկտեղ զբոսավարի մասնագիտությունը օրեցօր դառնում է ավելի պահանջված։ Երևի տուրիզմի ամենաբարձր վարձատրվող աշխատանքը դա գիտն է։ Ոչ թե երևի դա այդպես է կա։ Ոչ վարորդը, ոչ թանգարանի էքսկուրսավարը, ոչ գրասենյակի մշտական աշխատող տուրոպերատորը չի կարող համեմատվել իր աշխատավարձով գիդի աշխատավարձի հետ։ Գիդերի աշխատանքով է ուղղակիորեն պայմանավորված մեր երկիր այցելող զբոսաշրջիկների քանակը։ Վերջին 50 տարիների ընթացքում զբոսաշրջիկներից ստացվող եկամուտների տասնապատկումները պայմանավորված են տուրիզմի ոլորտում բարձր մասնագիտացում ունեցող զբոսավարների առկայությամբ։ Գնալով տուրիզմը զարգանում է, ավելի ու ավելի շատ են մարդիկ, ովքեր հետաքրքրվում են Հայաստանով, և շատ-շատերը եղել են արդեն և նորից ուզում են վերադառնալ, և այդպիսով կարիք է առաջանում բոլոր տեսակի ծառայությունների ավելացման, այդ թվում նաև զբոսավարների մեծ-մեծ պահանջ է զգացվում։ Գիդ էքսկուրսավարն առաջինն է ողջունում հյուրին և վերջում ճանապարհում նրան։ Ինչպես է զբոսաշրջիկն ընկալում երկիրն ու նրա մշակույթը, գերազանցապես կախված է գիդ էքսկուրսավարից։ Գիդը երկրի այցեքարտն է, պետության դիմանկարն ու ոչ պաշտոնական դեսպանը։ Ես միշտ համատական գիդերին, երբ որ կոչ եմ անում աշխատելու, միշտ մի օրինակ եմ բերում։ Ես շատ եմ ճամփորդել և շատ եմ այցելել հայկական դեսպանատներ, Հայաստանի Հանրապետության դեսպանատներ տարբեր երկրներում, ու ես իրենց միշտ ասում եմ, դուք ձեր մեկ տարվա աշխատանքի ընթացքում ավելի շատ օտար երկրաքաղաքացի եք տեսնում, իրենց հետ շփվում և պատմում Հայաստանի մասին, քան ամբողջ մի Հայաստանի Հանրապետության դեսպանատունը մի երկրում։ Միանշանակ համաձայն եմ, երբ մեզ անվանում են երկրի դեսպաններ երկրի ներսում, ինչպես նաև անվանում են մեզ մշակութային դեսպաններ, որովհետև մենք հատկապես ներկայացնում ենք հայկական մշակույթը, և հաճախ զբոսավարի հետ 10-15 օր անցկացնում են մարդիկ, այսինքն տարբեր տեղեր են գնում, տարբեր թեմաներով ենք խոսում, և երբեմն տուրիստների համար զբոսավարը երկրի դեմքն է։ Իրենք երբ որ ասում են Հայաստան, հաճախ պատկերացնում են առաջին հերթին այն զբոսավարին, որի հետ անցկացրել են իրենց այցը Հայաստան։ Մեր երկիր այցելող զբոսաշրջիկները մշակութային, էքստրեմալ, գիտական, բիզնես, կրոնական հետաքրքրություններից դրթված ակնկալում են նպատակային ճամփորդություն։ Այդ իմաստով գիդի աշխատանքը խիստ պատասխանատու է։ Շատերին հետաքրքրում է, ինչ է իրանից ներկայացնում մեր երկիրը, որովհետև կարող է այդ գիդի ներգրավելով, պատմելով, նա ցանկանա մի որևէ մեկի հետ բիզնես անի Հայաստանը, հասկանում եք, բոլորը փնտրում են, որտեղից կարող է ինչ վերցնի իր ընդհանուր գործի համար, կարող է բիզնեսմեն է եկել, կարող է երիտասարդ է եկել, գուցե ուզում այստեղ կրթություն ստանա։ Տուրիստը պարտադրված չի լսի անհետաքրքիր, հա, այնպես գիդի պատմություններ, ոչ, մարդը մեծ գումարներ է վճարել մեզ տուրոպերատորներին կամ Հայաստանի Հանրապետություն ժամանելու համար, և ինքը ակնկալում է
ունենա հետաքրքիր զրուցակից։ Դուք չեք գնա անհետաքրքիր մարդու հետ ու թոր չեք անցկացնի։ Լավագույն դեպքում առաջ օրը կասեք հաջողություն, մեր հանդիպումը սրանով ավարտվում է։ Երկրի դիմանկարը օտարին պատշաճ ցուցադրելու համար հարկավոր է մարդկային հատուկ նկարագիր, օժտվածություն ու մասնագիտական գիտելիքներ։ Գիդին ուղված հարցերի շարքն անկանխատեսելի է։ Նրա փոքրիկ բացթողումը նշանակում է վարկաբեկված տուրիզմ, պատշաճ սպասարկումը, առաջադեմ երկրի կայուն երաշխիք։ Գիդը այն մարդն է, որը ամբողջ ճամփորդության ընթացքում շփվելով խմբի հետ կարողա կամ բարձրացնի մեր կատարված աշխատանքը շատ ավելի բարձր դիրքերի վրա, քան մենք ենք պատրաստվել, կամ կարող ուղղակի ոչնչացնի տարիների ընթացքում արված աշխատանքը մի վայրկյանվա մեջ։ Սա է։ Եվ դրա համար ասենք, թե գործատուները, տուրօպերատորները այդպիսի լուրջ մոտեցում են միշտ ցուցաբերում գիդերի ընտրության հարցին, իրանց մասնագիտական վերապատրաստման, իրանց մասնագիտական գիտելիքների և ընդհանուր գիտելիքների մասին։ Այսօր նոր պահանջներ է դրվում մեր էքսկուրսավարների առջև, որովհետև նրանք պետք է համապատասխանեն նոր տուրիստներին։ Այսօր 20-30 տարվա առաջվա տուրիստները չեն ժամանում, նոր տուրիստներ, որոնք նոր գիտելիքներ ունեն, նոր պահանջմունքներ ունեն, նոր ցանկություններ ունեն, որպեսզի բավարարենք, մենք պետք է պատրաստ լինենք նույն ձևի որակյալ մասնագետներ ունենալ։ Եթե մինչև 1960-ականների վերջը զբոսավարի աշխատանքը չուներ մասնագիտացում և հիմնվում էր առանձին օտարախոս էնտուզիաստների գործունեության վրա, ապա այսօր այս մասնագիտությունը ներառում է այլ չափորոշիչներ։ Ինչպիսին են գիդերը, որն է լավ մասնագետի հիմնական նախապայմանը։ Զբոսավար լինելու համար առաջինը դա լեզուն է, բայց լեզուն դա որպես գործիք է։ Եվ որի միջոցով պետք է ներկայացնի մարդը, զբոսավարը, այն ինչը գիտի երկրի մասին։ Դրա համար շատ կարևոր է, երբ որ իր առաջ նպատակ է դրել տվյալ անձը դառնալ զբոսավար, ոչ թե ուսումնասիրի միայն լեզուն, այլ զուգահեռ լեզվին նաև իր ամբողջ պատմությունը, ինչ որ ունի այս երկիրը, ինչ որ նա պետք է ներկայացնի զբոսաշրջիկին, մշակույթը, եկեղեցին, մեր եկեղեցու նույնիսկ աստվածաբանությունը, որովհետև դա ամենակարևոր հարցերից մեկն է։ Զբոսավար դառնալու համար նախ մարդուն պետք են շատ-շատ հատկանիշեր, որոնք նա պետք է իր մեջ արդեն ունենա, իհարկե դրան կարող են նաև դաստիարակվել, բայց հատկապես պետք է սիրի շփումը ընդհանրապես մարդկանց հետ, սիրի մարդկանց, ընդհանրապես այս աշխատանքը շատ արևոտ և շատ ուրախ աշխատանք է, այսինքն ինքը նաև բնույթով պետք է ուրախ մարդ լինի։ Իսկ հետարքիր հանգամանքներից մեկ թե որ ազգի հետ ենք մենք աշխատում, հա։ Ամեն մի ազգ ունի իր հոգեբանությունը, բոլորովին տարբեր իրականությունները։ Ես չեմ կարող աշխատել ռուսի հետ այնպես, ինչպես իտալացու հետ, կամ հայ դրսի, սփյուռքի հայ հետ այնպես, ինչպես իտալացու հետ, կամ հակառակը։ Ամենակարևոր բաներից մեկն է զբոսավարի մասնագիտության պատկերացնել նաև մյուս երկրների, հատկապես այն երկրի մշակույթը, որտեղից ինքը ընդունում է հյուրեր և ում ներկայացնում է հայկական մշակույթը։ Եվ նույնիսկ ներկայացնելու ժամանակ քո երկիրը կարողանալ գտնել մի անկյուն, մի անցում, որտեղ դու կարողանաս միացնել դրանք։ Այդ դեպքում տվյալ զբոսաշրջիկը ավելի է մոտենում քո երկրին և նույնիսկ քեզ։ Երբ որ ճապոնացները գալիս են Հայաստան, իրենց քրիստոնեություն պատմում ես, իրենք դա շատ դժվարությամբ են ընկալում, քանի որ դրա մասին գաղափար չունեն։ Պետք է կարողանաս այնպես ներկայացնել, որ իրենք դա ընդունեն, հասկանան։ Եվ ներկայացնելու համար խոսում ես, համեմատություններ ես ստանում ճապոնական կրոնի, հայկական կրոնի միջև, համեմատում ես ճապոնական տաճարները հայկական եկեղեցիների հետ, տարբերությունները, նմանությունները, որը ավելի հեշտ է դարձնում դիմացինին ընկալել քո մշակույթը, քո ճարտարապետությունը և ինչպես նաև կրոնը։ Ներկայացնել երկու երկրների մշակույթը և մերձեցումը։ Եթե իրենք գալիս են այստեղ, իրենք ուսանողներ չեն, գալիս են, որպիսի ճանապարհորդեն և ինչ-որ մի բան քո երկրից սովորեն, ինչ-որ մի բան հիշեն։ Հիշելու համար պետք է նաև այնպիսի իրավիճակներ ստեղծես, որ դա անմոռանալի լինի։
Քանի որ ճապոնացիները 100-ից ավելի երկրներում են ճամփորդում, ես ուզում եմ լինի Հայաստանը այնպիսի մի երկիր, որ իրենք չմոռանան։ Դրա համար ես մեր եկեղեցում իրենց խնդրեցի երգեն ճապոներեն։ Եթե իրենք երգում են այնտեղ ճապոներեն, նա իրենք երբևէ չեն մոռանա, որ իրենք Հայաստանում երգել են իրենց երգը։ Երկրի մշակույթին ու պատմությանը հաղորդակից դարձնելու գիդի աշխատանքը չի սահմանափակվում միայն ճարտարապետական կոթողների և հուշարձանների ծանոթությամբ։ Մշակութային միջոցառումները ևս զբոսաշրջիկների հետաքրքրասիրության օբյեկտներն են։ Այսօր մենք ցեզիկ ներկայացնենք համբարձման տոն։ Համբարձման ժամանակ մեր Հայաստանի ամբողջ սարերն ու դաշտեր խաքնեն նխշուն գորգ։ Իսկ Հայաստան այցելող զբոսաշրջիկները շատ հաճախ լինում են շատ գեղեցիկ տեսարժան վայրերում և ընդհանրապես իրենց շատ դուր է գալիս Հայաստանը, Հայաստանի բնությունը, եղանակը, արևը և այլն, բայց իրենց համար հատկապես կարևոր է տեսնել Հայաստանի մարդկանց, հայկական ծեսերը, արարողությունները և հենց այդ կապակցությամբ մենք կազմակերպել ենք մի փոքրիկ ներկայացում, որպեսզի իրենց ներկայացնենք հայկական տարբեր ծեսեր, տոնակատարություններ և ինչպես տեսակ իրենք շատ հավանեցին և նաև մասնակցեցին, ցանկություն հայտնեցին մի պար սովորել և փաստապ, երբ որ վերադառնան Ֆրանսիա, եթե փորձեն հիշել Հայաստան իրենց այցելությունը, առաջին բաներից մեկը պիտի լինի հենց այսօրվա այս միջոցառումը, որովհետև իրենք մասնակցեցին, իրենք շփվեցին հայերի հետ և միշտ դա շատ մեծ տպավորություն է թողում իրենց վրա։ Զբոսաշրջության զարգացումը մեր երկրում պայմանավորված է պետական ակտիվ քաղաքականությամբ։ Զբոսաշրջությունը ոչ միայն խթանում է տնտեսության այնպիսի ճյուղերի զարգացմանը, ինչպիսին են կապի, առևտրի, շինարարության, գյուղատնտեսության, սպառողական ապրանքների արտադրության ոլորտները, այլև գործի է դնում մարդկային ամենահզոր կապիտալը։ Օտար լեզուների, արվեստի, կրոնական, ճարտարագիտական գիտելիքների հարուստ պաշար և գիդ էքսկուրսավարի մասնագիտացված դասընթացների իրականացում, այն ինչ ներառում է գիդ մասնագիտության ներկայիս կրթական գործընթացը։ Քանի որ ես մանկուց սիրել եմ պատմությունը, աշխարհագրությունը, դրանց համատեղումը ես տեսա ቱրիզմի մեջ, նաև այս ոլորտը ինձ շատ հետաքրքիր է համ իմ համար, համ ինչքան ես տեսնում եմ բավականին եկամտաբեր է, եթե դու լավ տիրապետում ես քո գործը, դու եթե լավ գիդ լինես, քո պահանջարկը կլինի մեր ներկայիս շուկայում, քանի որ ቱրիզմը մեր մոտ հեռանկարային է։ Բնականաբար այս մասնագիտությունը մեծ ապագա ունի, հատկապես Հայաստանում, որովհետև մենք ունենք ինչ ներկայացնել զբոսաշրջիկին և բնականաբար այն մարդով գալիս է Հայաստան, այստեղից դժգոհ չի հեռանա։ Զբոսաշրջությունը ոչ միայն խթանում է տնտեսության այնպիսի ճյուղերի զարգացմանը, ինչպիսին են կապի, առևտրի, սպառողական ապրանքների արտադրության ոլորտները, այլև գործի է դնում մարդկային ամենահզոր կապիտալը։ Զբոսաշրջությունն այսօր տնտեսության վերակառուցման ամենահեռանկարային ուղությունն է, ինչպես նաև համաշխարհային ինտեգրման կարևորագույն գործոնը։